Այսօրվա մեր միջոցառումը չափազանց կարևոր է, հաշվի առնելով այն իրավիճակը, որ տիրում է Հայաստանում և Արցախի Հանրապետությունում, և այսօրվա միջոցառման հիմնական շեշտը դրվելու է այն իրողությունները, որոնք որ եղել են և այսօր կան Հայաստանում և Արցախում, և քանի որ հանդիպմանը մասնակցում են մեր հերոս զավակների հարազատները, ես ողջունելով ձեզ, ուզում եմ մեր բոլորիս խոնարհումը արտահայտել մեր հերոս զինվորների հիշատակի առջև, նրանց բոլոր հարազատների առջև, որովհետև այն նաև չնչին հաջողությունները, որ այս վերջին պատերազմի ընթացքում տեղի են ունեցել, այն տեղի են ունեցել մեր քաջարի հրամանատարների և նրանց ենթակա զինվորների քաջագործությունների շնորհիվ, ասել, թե այսօրվա պայմանները պարզ պայմաններ են, կարելի է համեմատել այդ մեր ամբողջ պատմության հետ, երբ է եղել Հայաստանի Հանրապետության հայ ժողովրդի համար իրավիճակ, որը որ դյուրին է եղել, մեր ամբողջ պատմության ընթացքում մենք բախվել ենք այն խնդիրներին, որը որ ուղված է եղել հայ ժողովրդին, այս վերջին պատերազմը Արցախի Հանրապետության նկատմամբ, և այս պիսի իրավիճակներից մենք միշտ դուրս ենք եկել մեր պատմության ճիշտ գնահատմամբ, միասնականության և նաև մեր հերոս զավակների, մեր քաջարի զինվորների, հրամանատարների նվիրումի շնորհիվ։ Ես այդ խոսքերը հենց այնպես չեմ ասում, որովհետև որքան էլ որ մենք արձանագրել ենք պարտություն, բայց այնուամենայնիվ 283 կիլոմետր սահմանագծի երկայնքով, որը որ Արցախի Հանրապետության շուրջն էր, շուրջ 265 կիլոմետր տարածքում մենք կարողացել ենք մեր շփանգիցը պահպանել, տեղում հրամանատարների և զինվորների հմուտ գործողությունների, մարտավարական հմուտ հնարքների շնորհիվ պահպանվել են այդ դիրքերը, իսկ այնտեղ, որտեղ որ հակառակորդի կողմից եղել է մխրճում, հատկապես Արցախի հարավային հատվածում, հրամանատարները, զինվորները նույնպես քաջարի կերպով իրենց անznազողությամբ կարողացել են պահպանել հայ ժողովրդի արժանապատվությունը։ Այսօրվա իրականությունը այնպիսին է, որ չափազանց դժվար ռազմաքաղաքական իրավիճակ է ստեղծված Հայաստանի Հանրապետության շուրջը, անվտանգության միջավայրը փխրուն է, սպառնալիքները թե ներքին, թե արտաքին շատ են, բայց այդ սպառնալիքների կանխարգելման ուղղությամբ մեր հնարավորությունները այնքան էլ բարձր չեն, նամանավանդ, որ մենք գտնում ենք մի այնպիսի հոգեբանական իրավիճակում, երբ դերևս մեկ տարի չի անցել և չեն ամոքվել այն վերքերը, որ մենք ունենք, ամբողջ հայ ազգը ունի։ Դրա համար ևս մեկ անգամ խոնարհում մեր բոլոր հարազատների և մեր հրամանատարների և զինվորների հիշատակի առջև։ Ես կարծում եմ, որ այսօրվա աշխատանքը մենք հիմնականում կկառուցենք նաև երկխոսության մեթոդով, որպեսզի հնարավորություններ լինի լսել ձեզ, ձեր գնահատականները, առաջարկությունները և հարցերի պատասխանների, առաջարկությունների վերաբերյալ քննարկումների ընթացքում մենք կփորձենք տալ այն գնահատականը, որը որ բերել է և այս պատերազմի, և այն գնահատականը, որը որ բացասական դերակատարություն է ունեցել և տարել է պարտության, և այն իրավիճակը, որ տիրում է այսօր Հայաստանի Հանրապետությունում և Արցախում, հատկապես սահմանային Ադրբեջանի հետ շփման
գծում լարվածությամբ, անվտանգության փխրունությամբ եւ նաեւ այն հնարավորությունների արգելմամբ, որը որ հնարավորություն չի տալիս մեր սահմանային բնակիչներին իրենց կենսագործունեությունը կազմակերպելու։